ինչ սկսել եմ ծխել, հայրս ինձ մի հատ ծխամորթ նվիրեց և մեկ-մեկ շատ հազվադեպ, տարեկան մեկ-երկու անգամ ծխում էի ծխամորթով, օգտագործում էի դա, և հետո մի օր հանկարծ հասկացա ու զգացի, որ դա բավական լուրջ մշակույթ է, ու կարծեմ թե հենց այդ պահից, այդ օրվանից միտք ծնվեց ունենալու ծխամորճերի կոլեկցիա։ Եվ տարբեր ծխամորճեր եմ փորձել, տարբեր ծխամորճեր եմ եւ ունեմ, ու հատկապես կանգ առա, որոշեցի հավաքեմ կոնկրետ մի ֆիրմայի բոլոր մոդելները։ Իրականում սա դեռ մի մասն է, սա ամբողջը չի։ Եվ ինձ նախ դա ինքը դանիական ֆիրմա է, հիմնադրված 1942 թվականին, ինձ շատ գրավեց այդ ֆիրմայի նախ որակը և դիզայնը։ Եթե նկատեցիք, բոլորը տարբեր են, չեն կրկնվում ոչ մեկ, բոլորը տարբեր ֆորման ունեն և բոլորը ինձ համար թանկ են։ Հատկապես սա եմ շատ հավանում, սա եմ շատ սիրում, այս կոչվում է պոկեր։ Կարծեմ թե սրանից չկա այս մի հատ, նա սա եմ շատ հավանում, սա իհարկե իռլանդական ֆիրմա է, էլի բավական հին և հարգի, որոշել եմ, եթե ստացվի իհարկե, հավաքեմ բոլոր ֆորմաները, մոդելները, այսպես ասեմ, որովհետև եթե նկատեցիք, բոլորը տարբեր են, տարբեր ֆորմաներ են սրանք բոլորը, և ամեն ֆորմա ունի իր անունը, ամեն ֆորմա ունի իր առանձնահատկությունը, և այդ ֆիրման ունի, կարծեմ թե 300-400-ից ավել տարբեր մոդելներ, որոշել եմ ունենամ բոլորը, եթե կստացվի իհարկե, չնայած այսօր դժվար է ճարել այդ 40-50-ական թվականների արտադրված ծխամորճերը, շատ դժվար է ճարել և դրանք բնականաբար արժեն շատ թանկ։ Ամեն տարի փետրվարի 20-ին ծխամորճ ծխողների միջազգային օրը ամբողջ աշխարհում և մեզ մոտ նույնպես հավաքվում ենք և անցենք կացնում մրցույթ, կազմակերպում ենք մրցույթ, բոլորին տրվում է 3-ական գրամ նույն թութունից, և ընդհանրապես երկու հատիկ լուցկի, և այդ երկու հատիկ լուցկիով ով ինչքան երկար կծխի այդ 3 գրամ թութունը, նա էլ ճանաչվում է հաղթող։ Անցյալ տարի և 2018 թվականին ես եմ հաղթել 2 անգամ առաջին տեղ։ Հաղթողին, առաջին տեղ գրավողին, հաղթողին տրվում է ձեռագործ վարպետի, հայ վարպետի, մեր լավագույն վարպետներից մեկի ձեռագործ սարքած ընտիր ծխամորճը, որը ունեմ իմ կոլեկցիայի մեջ։ Համեմատական, եթե տանեք, կարող են դանիական և հայկական իրարժեք համեմատվել։ Ունենք, լավ վարպետներ ունենք այստեղ, երկուսին անձամբ ճանաչում եմ, հաջող ծխամորճագործ վարպետներ են։ Մի փոքր դժվար հարց եք տալիս, բայց կարծում եմ, որ հա ինչի չէ։ Ուղղակի այդ անգլիացի կամ դանիացի ինչ-որ վարպետներ այսօր համաշխարհային ճանաչում ունեն, մեր վարպետները դեռ ոչ այդքան, բայց քիչ-քիչ հուսամ, հավատամ, որ իրանք էլ կհասնեն այդ համաշխարհային մեծ անվանը, որպես ծխամորճագործ վարպետներ։ Ծխամորճները սարքում են տարբեր ծառատեսակներից, տանձից, ծիրանից, բալից, դուբից, բայց տրադիցիոնալ մատերիալը, փայտը, դա բրիարն է, որը կարծեմ թե 18-րդ դարի կեսերից հայտնագործվել է, բացահայտվել է այդ ժամանակ, և այդ ժամանակվանից սկսած սարքում են այդ մատերիալից, այդ ծառատեսակից։ Ինչում նա կայանում դրա առավելությունը, շատ ավելի համով է, շատ ավելի դիմացկուն և երկարակյաց։ Լուրջ կուլտուր է սա, ընդվորում ասեմ, որ սա ինձ համար սա ծխելու կուլտուրան է սա։ Սա այնպես պիտի ծխես շատ դանդաղ, որ փայտը, այս փայտը, այն ու ամենայնիվ սա փայտ է, ինչքան էլ կարծր, ինչքան էլ հրադիմացկուն է, բայց փայտ է, և կարելի է վառել, փչացնել, ուղղակի փայտը, հա, արագ ծխելու պարագայում կարելի է ծխամորճը ուղղակի փչացնել, սա փայտը ասես, այսպես կվառվի ու կծակվի, կփչանակը գնա։
որովհետև ասի, սա փայտա։ Սա պետք է ծխես դանդաղ, հանգիստ եւ նախ ոչ փչացնես ծխամորճը եւ հետո դանդաղ ծխելու բալագայում զգում ես, վայելում ես այդ ամեն թութունի, ամեն երանգները, հա, դառնում է ինչ-որ սենց կուլտուրա։